Մեր լայֆը քաղաքական չի, ժողովուրդ ջան, մեր խնդիրը մենակ մեկն է, մեր այսօր մենք ունենք հարց գերիների հետ կապված, բոլորդ էլ գիտեք երևի ու մասին է խոսքը, իհարկե մենք մենակ մեր տղաների համար չենք պայքարում, պայքարում ենք բոլորի համար, այս ցույցերի պատճառով ահագին խոչընդոտներ են ստեղծվում, որպես ՀՀ քաղաքացի եկանք ՀՀ քաղաքացիներին խնդրելու, որ մի քանի օր դադարեցնեն այս ավելորդ աղմուկը, դեռ սկի օրը չհավատված երկերաշտություն միացնել, այս ամեն ինչը մենք ամեն ինչը չենք խորացել, ուղղակի խնդրել ենք, որ մի քանի օր գերիների, անհետ կորածների, դիերի հանելու համար դադարեցնեն էսի ու եկել ենք ընդամենը մի քանի հոգով, ես, Լիլիթը, ամուսինս, իր հարազատները ու վսյո, մտել ենք, խնդրել ենք կազմակերպիչներին, ընդամենը, որ մի քանի օր դադարեցնեն, հնարավորություն տան ես մեր կառավարությանը աշխատելու, որովհետև այս ամբողջ աղմուկը դրսում տեսնում են ու այս աղմուկը ազդում է այդ ամբողջ պրոցեսների վրա, որքան էլ իրենք փորձում են մեզ համոզել, որ դա չի ազդում, թե այնտեղի լրատվականների, թե բոլոր վերլուծություններով ստացվում է, որ ազդում է, իսկ եթե ազդում է, մենք որպես մարդ եկել ենք մարդու խնդրում ենք, մեզ կարելի ասել քիչ էր մնում հում ուտեին ամբողջի մեջ, այլ չեն նայում, կինը, աղջիկը կանգնած, տղամարդիկ հարձակվեցին, արդեն ցենզուրան անցան, այս ցույցը ուրեմն ադրբեջանական կայքերը տարածել են, իբր կազմակերպել են զոհվածների հարազատները, նույնիսկ ցանկանում են իբրև թե գնալ հանձնվել Ադրբեջան, այդ ձև են մեկնաբանում ընդեղ, կարծում ենք, որ պետք չի հիմա նման ցույցեր կազմակերպելը, թույլ տվեք, խնդրում ենք, թույլ տվեք, կառավարությանը գոնե այս հարցերը լուծի, ես չեմ պատկերացնում, որ այս հարցը կկարողանա ինչ-որ մեկ այլ անձ լուծել, որովհետև դա ժամանակի հարց է, մինչև այդ մարդը գա, ծանոթանա խնդիրներին, ամիսներ կտևի, իսկ մեզ պետքա, որ արագ լուծվի, կարծում եմ, որ բոլորիս համար առաջնային հարցերից մեկը սա է, գերիների հարցը, անհայտ կորածների հարցը, որ հիմա այնտեղ նույնպես խոչընդոտում է որոնողական աշխատանքներին այս ցույցերը, այնտեղ հիմա ծնողները նստած այս ամեն ինչը տեսնում են ու հիմա իրենք էլ են դուրս գալու լայվով, հա, իրենք էլ կներկայացնեն, թե ինչի դիերը, անհետ կորածների հարցերը հետաձգվում են, իրենք էլ կբացատրեն, դե իհարկե թշնամուն ձեռնտու է մեր այս աղմուկը, ինչքան իրանք ձգձգում են, իրենց թվում է, թե քանի որ ներկայացնում են, որ իրենք այս մասան մտածում է քաղաքացիների, այսինքն 30 տարի թալանելուց հետո իրենք եկել են հանկարծակի մտածում են Հայաստանի Հանրապետության գերիների, անհետ կորածների մասին, եկեք այս ցինիզմ չգիտեմ, ես երկերեսանությունը դնենք մի կողմ, փորձեցինք մարդավարի խոսել մարդկանց հետ, հայը հայի հետ խոսել, խնդրել մարդ որպես անհետ կորածների, գերիների ու դիերի հանելու համար խնդրեցինք, մարդիկ մեզ ուղղակի բռնդեցին, կարելի ասել ոնց որ հիմա խաղապահներն են միջանցք բացում, որպեսզի մերոնք անցնեն, այդպես միջանցք բացեցին, մեզ դուրս հրավիրեցին իրենց այդ ամբոխից, մենք ուրախ ենք դրա համար իհարկե, հիմա այսպես ենք, տարածեք լայվը ինչքան հնարավոր է շատ, որ շատ մարդ տեսնի, թող բոլորն իմանան, որ անհայտ կորածների հարազատները, գերիների հարազատները դեմ են այս ամենին, որ չեն ցանկանում այս ամբողջ աղմուկը լինի, որովհետև սա խոչընդոտում է, իրականում խոչընդոտում է կառավարության աշխատանքին, խնդրում ենք, կիսվեք ինչքան հնարավոր է շատ, որ բոլորը տեսնեն։ Թերևս այսքանը, եթե վաղը տեսնենք ինչ-որ փոփոխություն, գուցե ինչ-որ բան փոխվի, չնայած հույս չունենք առանձնակի, բայց բոլորին հորդորում ենք, ովքեր որ համարում են, որ մեզ կարան օգնեն, թող այդպիսով օգնեն, թող դուրս չգան, ես ամբողջին չխառնվեն, մեզ քաղաքականությունը չի հետաքրքրում, մենք ոչ նրա կողմից ենք, ոչ նրա կողմից ենք, մեզ հետաքրքրում է մեր հայ քաղաքացիների վերադարձը, մեզ հետաքրքրում է այդ 18-19 տարեկանների վերադարձը, այդ մեր դիերը վերջին հաշվով չեմ ասում էլ ինչը, անհետ կորածներին վերադարձ, մեզ մենակ է դա հետաքրքրում, խնդրում եմ, եթե կարող եք, ուղղակի օգնեք որպես մարդ, մի մասնակցեք այս ամբողջին, թող մի քանի օր երկրում հանդարտություն տիր, այդ հանդարտությունից հետո, եթե կտեսնեք, որ արդյունք չկա, այդ դեպքում արեք, դուք էլ ունեք ձեր սահմանադրական իրավունքը, ինչ ուզում եք արեք։